Ամերիկաբնակ դերասանուհի Անժելա Սարգսյանն Instagram-ի էջում լուսանկարներ է հրապարակել դստեր հետ և կից հետևյալը գրել. Այսօր ինձ համար կրկնակի տոն է, ոչ միայն իմ Աստծո, այլև իմ ամենաթանկի ծննդյան օրն է։ Ինչ էլ գրեմ, չեմ կարող նկարագրել այն սերը, որ ունեմ քեզ համար, իմ ուրախ ու տխուր օրերի հավատարիմ ընկեր, իմ լավագույն խորհրդատու, իմ խելառությունները չկիսող, ինձ անընդհատ իմ տարիքը հիշեցնող, ինձ նախատող, ժամանակից շուտ մեծացած իմ իմաստուն էակ։ Սիրում եմ կյանքը, հատկապես այն կյանքը, որտեղ դու կաս, գրել է դերասանուհին։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։